Gjetë handrime për shkaro dhe jasel, ajo, objektiv pa qarë në rovë, në direktu, ka drajnë këha këta në qanë neqë, anë nare, kusa pekë. Unë kërë, pari kam, harazat, kush, që pide, pesa, harës, es, azga të kanë kapitë, vërë me tefë, Բոլորս երկու-երեք քայլից իրար անպայման մի ինչ-որ կարգավիճակ իրար նկատմամբ ունենք։ Բացառեք դրանք հնարավոր չի, երկուսապել հնարավոր չի։ Ուղղակի ուղերձը պիտի լիներ այլ ուղղությամբ, որ անկախ նրանից, թե դուք ձեր կոլեկտիվում, ձեր կառավարման ենթակայության տակ ովքեր են աշխատում, ես սկսելի ենից, այուրինակ մի պեսան փոխնա կարալի աշխատում, ապա ես խստորեն հանձնարարում եմ ոչ մի արտոնյալ վիճակ այդ մարդիկ չկի ունենան և կառավարման արդարացին սկզբունքներով պաշտպանվի, շահերի բախումը պիտի բացառվի և երբեք դրա հաշվին, այսինքն ձեր բարեկամներին աշխատանքի ընդունելու հաշվին գործը չպիտի տուժի։ Եվ դիասել վայ նրան, որ հայտնաբերվեց կամ բացահայտվեց կամ հրապարակվեց լուր այն մասին, որ այսինչ մարդը լինելով այսինչի աղջիկը պեսան և այլն, ինքը ուրեմն արտոնյալ վիճակ ունի այդ կազմակերպությունը։ Ես դա կհասկանայի և շատ կողջունեի, չնայք բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ պատահական չէր վարչապետի այս հանձնարարականը, ինքը մտահոգություն ունի, բայց այդ մտահոգության ուղղվածությունը բոլորովին սխալ ուղղությամբ գնաց, այդ ուղերձը սխալ ուղղությամբ գնաց, որտեղ ցանկացած բնորեն կասի, այդ ինչու ձեզ կարելի է, այդ ինչու ազգային ժողովի նախագահին կարելի է, կամ հանրապետության վարչության պետին կարելի է, որ իր աղջիկը լինի դպրոցի տնօրեն, կամ պատգամավորի աղջիկը դպրոցի տնօրեն, ինձ չի կարելի, այս հարցի պատասխանը տրվեր կառավարությունում, որ այո, կարելի է, որևէ մեկը չի կարող ոչ մի օրենքով սահմանապակել մարդու աշխատանք ունենալու իրավունքով, ոչ մեկը, բայց այդ նշանակումները, նորից եմ ասում, չպտի ստեղծեն արտոնյալ վիճակ այդ մարդկանց համար և շահերի բախումը։